Մեր երկրի սահմաններում եւ Արցախում տեղի ունեցած վերջին իրադարձությունները մեկ անգամ եւս հաստատեցին, որ մեր հակառակորդը նենգ է, դաժան եւ որ մշտապես պետք է պատրաստ լինել ռազմական գործողությունների։ Պաշտպանության նախարարության ինժեներասակրավորային զորամասում Գևորգյան հոգևոր ճեմարանի տարբեր լսարանների ուսանողներն են։ Նրանք պատրաստակամություն են հայտնել անհրաժեշտության դեպքում մեկնել առաջին գիծ զորավիկ լինել սահմանին կանգնած զինվորներին։ Երբ որ դու ունես քո մեջ գիտակցումը, որ քո երկիրը գտնվում է թշնամական պետությունների մեջտեղում, դու այդ գիտակցումը սկսում ես սիրել անգամ զենքը, սկսում ես ձգտել անգամ զենքին։ Յուրաքանչյուր հայորդու պարտքն է իր հայրենիքը պաշտպանել, եւ ճեմարանցին էլ ինքնին իր բնույթի մեջ ունի այդ ոգին, կարողանանք զորավիկ լինել նրանց կամքին, մեր կամքը միացնելով կարողանանք հակառակորդ ստալ ճշտում։ Պաշտպանության նախարարության ինժեներասակրավորային զորամասում ճեմարանցիները ծանոթացան տարբեր զինատեսակների հետ, լսեցին զինվորականների դիտարկումները դրանց կիրառման և վնասազերծման մասին։ Հետո զորամասի հրամանատարությունը տղաներին արտոնեց անցնել պրակտիկ գործողության, զենք վերցնել և ոչնչացնել թիրախը։ Ճիշտն ասած, իրանց պատրաստակամությունը այնքան բարձր էր, այնքան լավ ունակություններ ունեին, որ առաջին պարապմունքից հետո գործնական վարժասարքի վրա կրակելուց մի պահ ինձ թվաց, ոնց որ դիպուկահարների խմբի եք առանձնացրել բերել, շատ գերազանց կրակում էին, մեկից մեկ ոչնչացնում էին պայմանական թիրախը։ Վարդանանց պատերազմի դասերը սերտած ապագա հոգևորականները վստահեցնում են, որ հայրենիքի պաշտպանության համար պատրաստ են անել ամեն ինչ։ Ճեմարանի տեսչությունը ոգևորված է, բայց ոչ զարմացած տղաների Արցախ մեկնելու պատրաստակամությամբ։ Դարեր շարունակ հոգևորականը պաշտպանել է ոչ միայն հայ հողը, այլև մշակույթն ու գիրը։ Հայրենիքի համար ապրում և մեռնում է ոգու մարդը։ Գարեգին Նշտեհի այս խոսքերը արդեյական են միշտ, ասում են տղաները և վստահեցնում, որ ճեմարանում նրանց սովորեցնում են հզոր կամք ունենալ և տեր լինել հայրենիքին։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։Սուրբ Զատկին հաջորդող կիրակին կոչվում է աշխարհամատրան կամ կանաչ կիրակի։ Աշխարհամատուր բառը մատնանշում է աշխարհի առաջին մատուրը, Երուսաղեմի եկեղեցին, հիմնված առաքյալների կողմից։ Վերնատունը, որ տիրոջ համբարձումից հետո Սուրբ Տիրամոր և առաքյալների աղոթքի ու հանդիպումների մշտական հավաքատեղին էր։ Աշխարհամատրան կիրակին ժողովուրդն անվանել է նաև կանաչ կիրակի, կապված բնության գարնանային զարթոնքի հետ։ Ավելի շատ գարունն է, որ մեզ առաջնորդում է դեպի բնության օրենսդիրը, Արարիչը։ Գարունն է, որ ամենից ավելի է առաջնորդում մեզ դեպի կյանքի գիտակցություն և աղաղակում կյանքի հավերժությունը, հարությունը և մշտական հաղթանակը։ Այսինքն, կանաչ կիրակին մեզ հիշեցնում է կյանքի հարությունը և նրա հավիտենական գոյությունը։ Մարտաճարում պատարագիչներ Տեր Զաքարիա Վարդապետ Բաղումյանը, հարության ավետիսն է այս օրերին թևածում մեր բոլոր եկեղեցիներում, հիշեցրեց նա հավատացյալներին։ Այն մեզ գոտ է պնդում և զորացնում է, եւս մեկ անգամ հիշեցնելով, որ Քրիստոս իր հարությամբ խափանել է մահը։ Մեր հոգին և սիրտը բացառ աշխարհում է, մեր սիրունների կողքին, հայոց բանակի քաջարի մարդիկների կողքին, մեր աղոթքն են այս օրերին, որ Աստված հասասան պահի հայոց բանակը, որպեսզի զորավոր լինի հայ զինվորի և հայ հրամանատարի բազուկը։ Եվ ահա տեսնում են, թե ինչպես է իրական կյանքում Աստված գործում իր անդամների միջոցով։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է հարության ոչ ապաբինած հայ մարդը իջնում պատերազմի դաշտ և կարողանում հաղթանակած դուրս գալ։ Քրիստոսի հարությամբ մեր կյանքն իմաստավորվեց, շեշտեց հայր Սուրբը, որովհետև մենք հավատում ենք մի Աստծու, որ ոչ միայն խաչվել և թաղվել է, այլ հավատում ենք այն Աստծուն, որ հարություն է առել և խոստացել մեզ հարություն տալ։
2000 տարիներ շարունակ այդ հավատքի վկայությունը եկեղեցու հավատացյալի կենթանացնող ուժն է եղել։ Հավատք, վկայություն, ահա այս երկու բառերը հասկացություններն էին, որ մինչև այսօր պակենթանի է պահում Քրիստոսի եկեղեցին։ Սուրբ Պատարագի ավարտին հանդիսապետությամբ Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանի տեղի ունեցավ նաև հոգեանգստյան կարգ հայ պատմաբան աղբյուրագետ Գևորգյան հոգևոր ճեմարանի դասախոս Պետրոս Հովանիսյանի հոգու հանգստության համար։ Նշան Աբասյան, Գևորգ Ավակյան, Եկեղեցական կյանք։Այս տարի Նարեկ Պարային դպրոցի հաշվետու համերգն սկսվեց 1 րոպե լռությամբ, հայրենիքի համար զոհված զինվորների հիշատակը հարգելով։ Նորքի հարթաստան տնորեն Այդա Անդրեասյանի խոսքով համերգը չի ետաձգվել, որ այս կերպ հայրենիները փորձեն գոտե պնդել սահմանագծում կանգնած զինվորներին եւ նրանց հարազատներին։ Դժվար է այս օրերին բեմ բարձրանալ, պարել, երաժշտություն լսել, ընդհանրապես ուղղակի մեր աշխատանքն է, մենք էլ պետք է գոտե պնդենք մեր ժողովրդին, ներկայացնենք նաև մեր հաղթական պարերը, կարծում եմ այս կերպով մենք ուժ կփոխանցենք ու փորձում ենք ասել, որ մեր զինվորի կողքին ենք, անկախ նրանից այսօր բեմում ինչ կպարենք։ Էդգար Ավետիսյանը 10 տարի պարում է Նարեկ համույթում։ Հայաստանում եւ աշխարհասփյուր բեմերում նա բազմաթիվ համերգների է մասնակցել, սակայն այս ելույթն իր կյանքի ամենապատասխանատու եւ կարեւոր միջոցառումն է։ Համերգի փորձերին զուգահեռ Էդգարը հայրենասիրությունների հետ միասին բարեգործական ծրագիր է իրականացնում առաջնագծում գտնվող զինվորներին աջակցելու համար։ Փորձում ենք ամեն հնարավոր կերպով լինել նրանց կողքին եւ օգնությունը ցույց տալ եւ դրա համար միացանք համազգային շարժման օգնենք Արցախին եւ նույնպես կազմակերպեցինք թե դրամահավաք, թե այնտեղ հագուստներ տակ։ Բոլորն էլ ինչ որ բանով օգնում են, որովհետեւ այդ զինվորներն են, որ մեզ պաշտպանում են եւ մենք հիմա կարողանում ենք գիշերները հանգիստ քնել։ Զինվորներին օգնելու կոչը միավորել է Հայաստանի 7 հայրենասիրությունների բոլոր աշխատակիցներին։ Ապրիլի 2-ից Երևանում, Մեծմիածնում, Վանաձորում, Գյումրիում հազարավոր մարդիկ կազմակերպել են սննդի, հագուստի եւ հանգանակությունների հավաքագրում։ Բարեգործական այս նախաձեռնությունն առաջին օրվանից մեծ արձագանք է ստացել։ Մենք ուրախ ենք, որ մեր երեխաներից յուրաքանչյուրը գիտակցում է, թե դա ինչի համար է։ Ոչ թե ոգևորվել են, հա իբրև լավ գործ են անում, այլ ոգևորվել են հասկանալով, որ իրենց գործը նպատակ ունի, որ այդ գործը արվում է հանուն մեր ազգի, հանուն մեր գոյի եւ հանուն հայ զինվորի։ Հոգով, սրտով իրենց հետ ենք, ինչ որ կերպ ուժը հաղորդում նրանց այստեղից, եւ շատ հպարտ եմ, ուրախ եմ, որ այս ամենը կազմակերպվում է եւ բոլորի մասնակցությունը կա։ Հայրենասիրությունները օգնությունը կհասցնեն ոչ միայն Արցախի, այլ նաեւ Տավուշի եւ Գեղարքունիքի մարզերի սահմանամերձ գյուղեր։ Ստելա Գևորքյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Մեծացնել գրաբարի նկատմամբ հետաքրքրությունն ու խորացնել աշակերտների գիտելիքները։ Այս նպատակին է ուղված Արարատյան հայրապետական թեմի 2014 թվականի հոկտեմբերին նախաձեռնած գրաբարյան օրեր ծրագիրը, որի շրջանակում իրականացվեցին եւ դա շարունակում են անցկացվել միջոցառումներ, բաց դասեր, աշակերտների եւ ուսուցիչների վերապատրաստումներ, ինտելեկտուալ խաղեր, ուխտագնացություններ, քննարկումներ, նաեւ օլիմպիադաներ։ Առաջին օլիմպիադան 2015-ին կայացել է Երևանի դպրոցներից մեկում։ Երկրորդ նորերս անցկացվեց Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Մասնակցում էին շուրջ 70 դպրոցականներ։ Կարևորելով գրաբար լեզվին նոր կյանք տալու այս գործընթացը, ճեմարանի տեսուչը գնահատեց գրաբարի նկատմամբ սերն ու հետաքրքրությունը։ Հարցաշարին աշակերտները ծանոթացել եւ նախապես պատրաստվել էին, օգտվելով գրաբար.am կայքից եւ այլ գրականությունից։ Աշակերտները գործածեցին կայքը եւ կայքի միջոցով ավելի մեծ հմտությունների տիրապետեցին, գրաբարը սկսեցին կիրառել իրենց ամենօրյա խոսակցական լեզվի մեջ, գրաբարյան ասույթներով խոսել միմյանց հետ, եւ այդպես գրաբարը կարծես սկսեց ապրել։
երեխաների մեջ, առավել քան Գեորգյան հոգևոր ճեմարանը որևէ այլ վայրում գրաբարը չի ապրում, եւ հետևաբար գրաբարի օջախն է, գրաբարի այսպես դարբնոցն է, եւ այստեղ աշակերտները տեսնելով մեր սաներին, ուսանողներին ավելի են ոգևորվում եւ տեսնում են, որ այո, գրաբարը իսկապես ապրում է եւ օգտակար է։ Քննական շրջանին հետևում էին ճեմարանի սաները, որոնց հետ աշակերտները դեռ առիթ կունենան առավել մտերմանալու եւ հանդիպելու տարբեր ձևաչափերով։ Հարցաթերթիկներում շեշտադրված էին թարգմանությունները, նաև ուղագրությունն ու թևավոր խոսքերի մասին գիտելիքը։ Նյութերը հիմնականում վերցված են թե սկզբնաղբյուրներից, պատմական սկզբնաղբյուրներից, պատմագիրների գրքերից և նաև ավետարանական հատվածներ են վերցված, ինչպես նաև զանազան ասույթներ, արտահայտություններ, նախադասություններ, որոնք թարգմանելով աշակերտները պետք է ցույց տան իրենց հմտությունները գրաբարից։ Անցած օլիմպիադայի համեմատ այս տարի կա որոշակի սահմանափակում աշակերտների քանակի հետ կապված, որովհետև այս տարի եղել է, որ ամեն մի դպրոցից պիտի լինի ոչ ավել 3 հոգի, սակայն այս տարի ներառված են նաև հիմնական դպրոցներից սաներ, որ անցած տարի չկային։ Գրավոր առաջադրանքները հասցրեցին կատարել բոլորը։ Բանավորի ժամանակ ստուգվեցին երեխաների տեքստի ընթերցման, գրաբարը ճիշտ արտաբերելու և թարգմանելու հմտությունները։ Շատ սիրում եմ գրաբարը եւ այս տարի առաջին անգամ մասնակցում եմ գրաբարի մրցույթին, քանի որ սիրում եմ նաեւ երգել, շարականներ երգում եմ, այդ հոգեհարազատ է այդ լեզու, արդեն երկար ժամանակ։ Թեստերը հեշտ էին, հիմնականում ծանոթ թեստեր էին։ Արդյունքները կամփոփվեն առաջիկայում, մասնակից բոլոր դպրոցները կստանան շնորհակալագրեր ու պատվոգրեր, փոքրիկ նվերներ, կմասնակցեն նաեւ տարբեր ուխտագնացությունների։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Աուտիզմի իրազեկման միջազգային օրը ապրիլի 2-ն այս տարի քիչ լուսաբանվեց, քանի որ Արցախում պատերազմական իրավիճակ էր եւ հանրության ուշադրության կենտրոնում բացառապես Հայաստանի Հանրապետության եւ Արցախի սահմաններին ծավալվող պատերազմական լայնամասշտաբ գործողություններն էին։ Մինչդեռ մայրաքաղաքում աուտիզմի իրազեկման օրվան ընթառաջ մի շարք միջոցառումներ անցկացվեցին։ Թերլեմեզյան ցուցասրահում բացվեց Էդվինի աչքերով անհատական ցուցահանդեսը։ Երկու սրահներում ներկայացված էր պատանի նկարչի մոտ 70 աշխատանք։ Ցուցահանդեսին ներկայացված են նրա նկարների մի փոքր մասը միայն։ Էդվինը 12 տարեկան է։ Աուտիզմ հիվանդությունը նրան չի խանգարում ստեղծագործել։ Տղան անգիր գիտի իր բոլոր նկարների անվանումները։ Շնորհիվ մոր և հարազատների, Էդվինն առավելագույն կերպով ընդգրկված է հասարակական կյանքում։ Երեխայի յուրատեսակ գունային ընկալումներն ու նկարելու մղումը դեռ վաղ մանկուց նկատել ու խրախուսել է մայրը։ Մի տարի առաջ ես զգացի, որ երեխան տետրների հետևի էջերում ինչ-որ նկարում է, ինչ-որ մեր պատերի վրա նկարում է։ Հետո երբ որ սկսեցինք Հովհաննես Թումանյան հեքիաթներ իրեն կարդալ, ինքը դեռ շատ լավ չէր կարդում այն ժամանակ։ Ես նկատեցի, որ ինքը հերոսներին է նկարում, գրքի միջից նկարում է հերոսներին։ Որպես ծնող դու կարող ես կանգնել քո ձագուկի կողքին, որը մի քիչ տարբեր է ընկալում աշխարհը եւ օգնում ես իր լեզվով խոսել մյուս մարդկանց հետ։ Յուրաքանչյուր ծնող իր երեխային, եթե ճիշտ վերաբերի, փորձի ճիշտ դաստիարակել, մենք հանցագործներ չենք ունենա, մենք ավազակներ չենք ունենա, մենք կունենանք ստեղծագործ, կյանքը սիրող, կյանքը գնահատող եւ կյանքը իմաստավորող եւ լուսավորող երեխաներ։ 2008 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ապրիլի 2-ը հրճակել է աուտիզմի իրազեկման համաշխարհային օր։ Սա մի փորձ է մարդկանց ուշադրությունն ուղղելու աուտիզմով տառապողների կյանքը բարելավելուն, օգնելով նրանց լիարժեք կյանք ունենալ։ Աուտիզմը հաղորդակցման, սոցիալիզացիայի, վարքագծի եւ խոսքի զարգացման ծանր խանգարում է։ Այն կարելի է դասել 20-րդ դարի չբացահայտված հիվանդությունների շարքում։ Առաջին անգամ այս խնդիրը հայտնաբերվել է 1938 թվականին, սակայն մինչև 1981-ը ուշադրությունից դուրս է մնացել։ Այդ պատճառով էլ որոշվել է աուտիզմի միջազգային օր սահմանել խնդրի վրա հասարակության ուշադրությունը սևեռելու համար։ Շատ կարևոր է միջավայրի ազդեցությունը աուտիզմ և զարգացման այլ խանգարումներ ունեցող անձանց կրթության և զբաղվածության, սոցիալական ներգրավվածության համար։ Մեր վերաբերմունքով մենք կարող ենք օգնել նրանց հարմարվելու և ընկալելու իրենց շրջապատող աշխարհը, հնարավորինս նպաստելով հասարակության մեջ նրանց կայացման։ Հուսահատության պահեր են եղել, շատ նեղված պահեր են եղել,
բայց գիտեք, երբ բոլորը շուրջդ են, բոլորը քեզ օգնում են, բոլորը ուժ են տալիս, Էդվինին բոլորը շատ սիրում են, եւ սիրում են բոլորին։ Ուզում եմ կոչանել բոլոր ծնողներին, որպիսի իրենք էլ Տիկին Արմինեի նման հետևողական աշխատանք տանեն, իրենց երեխաների հետ համագործակցեն այն հաստատությունների հետ, ովքեր զբաղվում են նման երեխաների խնդիրներով, եւ հուսով եմ, որ իրենք մեծ արդյունքի կհասնեն։ Չափից դուրս խղճահարություն կամ չափից դուրս ուշադրություն նույնպես խանգարում է։ Պարզապես պետք է յուրացնես այն լեզուն, կանոնները, որին տիրապետում է երեխան, եւ ստեղծես համապատասխան միջավայր։ Իսկ մնացածը իրենք շատ էլ կենսունակ են, շատ էլ ուժեղ են, եւ այստեղ սովորում են ոչ միայն կերպարվեստի լեզուն, այլ նաեւ կյանքի կանոններ։ Ներառական կրթությունը եւս մի հնարավորություն է, որպիսի հասարակությունն ընդունի նյարդաբանական խանգարումներ ունեցող անհատներին։ Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի Պետական Քոլեջը, չլինելով ներառական կրթություն իրականացնող կրթօջախ, տասնամյակներ շարունակ կիրառում է այս պրակտիկան։ Այստեղ մշտապես կրթվում են առողջական խնդիր ունեցող ուսանողներ։ Իմ կարծիքով դեռ հարց է, ով է ավելի հետաքրքիր ու գունավոր նայում աշխարհին, մենք թե Էդվինը։ Ես մի պահ հիշեցի Քրիստոսի ասած խոսքերը, կամ ընդկանչվածները բազում են, ընտրվածները սակավ։ Միգուցե եւ այն սակավ թիվն են այս երեխաները, ովքեր որ ավելի ճիշտ են տեսնում այս աշխարհը։ Մի խուսափեք այս երեխաներին վերցնել աշխատանքի։ Ապրիլի 2-ին շատ երկրներում մշակութային կառույցները լուսավորվում են կապույտ լույսերով։ Արդեն 4-րդ տարին Հայաստանը ևս միանում է այս նախաձեռնությանը։ Երևանում աուտիզմի իրազեկման միջազգային օրվա միջոցառումներից էին բարեգործական հեծանվային երթը, ցուցահանդես տոնավաճառը, իսկ երեկոյան կապույտ լուսարձակներով լուսավորվեց ազգային պատկերասրահի շենքը։ Ժաննա Սարգսյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք. Thank you.